Հրաժարական տու, գնա, բոզի տղա։ Դու ինչ եկել ես, չես եկել, մենք հանձնում ենք։ Այդ նույն Ոսկեպարի մյուս գյուղերի ժողովուրդը պիտի հասկանան, դուք գնալու տեղ չունեք, սիրելի ոսկեպարցիներ։ Դուք գնալու տեղ չունեք, դա է ձեր հողն ու ջուրը։ Ձեզ ոչ մեկ չի ընդունելու։ Ոսկեպարից հետո մյուս գյուղերի հերթն է, անես չլինի Ոսկեպարից ներքև ասի, ես հանգիստ կապրեմ։ Նիխույա։ Թուրքը գալու է մտնելու, մյուս գյուղերն էլ ծծցնելով գնա։ Այս բոզի տղեն ինչ եկել, չի եկել, մենք տվողի դերում ենք, տղա ջան, պատերազմով ժողովրդին մի վախացրու։ Պատերազմ են ուզում, ուրեմն պիտի պատրաստվել պատերազմի։ Պարլամենտական ընդդիմադիր կոչված պատգամավորները արդեն պիտի վաղը հրավիրեին արտահերթ նիստ, կանչեին ընկեր Աննա Վարդապետյանին եւ պետական դավաճանության հոդվածով փորձեին քրեական գործ հարուցել Նիկոլ Փաշինյանի վրա։ Ձեն չկա։ Այդ է խոմ Վարդան Ղուկասյանը չի։ Հրաժարական։